Պարոն Մայլյան, օրերս Արցախը տոնեց իր անկախության 25-ամյակը եւ այս օրերի ընթացքում արդյական է դառնում այն դիսկուրսը, թե արդյոք կոնֆլիկտի կարգավորումից հետո Արցախը պետք է մնա որպես անկախ պետություն, թե միավորվի Մայր Հայաստանին, որն է ձեր տեսակետը։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը սկսել է ընդհանրապես այս պայքարը ազգային ազատագրական և նպատակը եղել է միացումը։ Կարծում եմ, դա մնում է օրակարգում, թեկուզ հնարավորություն ընձեռվեց, և խորհրդային ժամանակներն էին, դեռ և խորհրդային միությունը փլուզում էր, այն ժամանակ հնարավորություն էր ստեղծվել, որ իրավաբանորեն Արցախը անջատվի Ադրբեջանից, այնուհետև շարունակի միացման ճանապարհ, այսինքն չեմ կարծում ես, որ միջազգային ճանաչումը դա նպատակ է, դա միջոց է, որ հետագայում մենք միանանք Մայր Հայաստանին, և կարծում եմ, որ դա մնում է որպես այդպիսինը արցախցիների մտքում և սրտում։ Ինչ վերաբերում է միջազգային ճանաչմանը, դա կարևոր քայլ կլինի այն առումով, որ միջազգային հանրությունը ճանաչելով Լեռնային Ղարաբաղի անկախությունը կճանաչի, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դե յուրե դուրս է Ադրբեջանից, թեկուզ իրավաբանորեն դա այդպես է, և մեր բոլոր քայլերը, բոլոր որոշումները, որոնք կայացվել են 88 թվականից սկսած, այնուհետև 91 և բոլոր հանրաքվեները և այլը խոսում են դրա մասին, որ իրավական հիմքերը շատ ամուր են մեր անկախության, բայց այդ փաստը պետք է ճանաչվի, և ինձ շատ են հարց տալի հատկապես միջազգային փորձագետները, թե ինչպիսին ենք մենք տեսնում ապագան։ Ես որպես պատասխան ասում եմ, որ հիմա մեր խնդիրը Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը գտնում է միջազգային հարթակի վրա, այսպես ասենք, միջազգային հանրությունը զբաղում այդ հարցերով, ԵԱԿ-ն, Մինսկի խումբը, ՄԱԿ-ը որոշումներ ունի և այլը, բանաձևեր այս հարցի շուրջ, բայց միջազգային ճանաչումից հետո արդեն միջազգային հարթակից այս հարցը կտեղափոխվի ազգային հարթակ, և արցախահայությունը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները միասին կորոշեն, թե ինչպես ենք շարժվում առաջ, դա իմ կարծիքը, ես ասեցի, թե ինչպես պիտի գնանք։ Պարոն Մայլյան, նշատակեցիք Մինսկի խումբը, շատ է խոսվում Մինսկի խմբի ֆորմատի փոփոխության անհրաժեշտության մասին, այն մասին նաև, որ Մինսկի խումբը ընդհանրապես ձգձգում է գործընթացը, նրան կարգավորում պետք չէ, որովհետև առանձին երկրներ ձգտում են մշտապես լարված պահել իրավիճակը անընդհատ թեժ ֆազայի վրա, որպեսզի նաև իրենց վերահսկողություն ունենան ողջ հարավային Կովկասում։ Խնդրի չկարգավորված լինելը միջնորդներով է արդյոք պայմանավորված, թե մեր պետությունների, երկու պետությունների ղեկավարները անհրաժեշտ քայլերը չեն ձեռնարկում, չունեն բավարար կամքը գուցե, և արդյոք Հայաստանի Հանրապետությունն անում է առավելագույն Արցախին բանակցությունների սեղան վերադարձնելու համար։ Ասեմ, որ այս հակամարտությունում 3 պետություն են մասնակցում, բայց ցավոք սրտի Արցախի Հանրապետությունը փոքրինչ դուրս է մնացել այս գործընթացներից, թեկուզ մասնակցում այն առումով, որ շփումներ կան միջնորդների և Արցախի իշխանությունների միջև։ Խնդիրը իհարկե նրա մեջ է, որ կողմերի դիրքորոշումները շատ հեռու են իրարից, և ընդհանրապես, եթե խոսելու ենք օրինակ Ադրբեջանի դիրքորոշմանը, այնտեղ կարելի ասել, ասած, որ վերջնագրի լեզվով է խոսում, իրենք ասում են կամ խաղաղության մեր ուզած ձևերով, մեր ուզած ձևերով կամ պատերազմ, այսինքն նման պայմաններում սպասել որևէ առաջընթաց գործընթացից դժվար է։ Իր մեղքի բաժինը ունի նաև Մինսկի խումբը, այն առումով, որ ընդհանրապես Մինսկի խումբը որպես ձևաչափ, որպես միջնորդական ձևաչափ, ինքը ես դրական եմ գնահատում այն առումով, որ այնտեղ կան երկրներ, որոնք ուժային կենտրոններն են ներկայացնում, և այդ 3 երկրները, Ռուսաստանը, Ֆրանսիան և Ամերիկայի միացյալ նահանգները, գիտեք, որ ուրեմն
ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ը Մինսկի խմբի համանախագահներ են։ Այսինքն որևէ ուրիշ հզոր, այսպես ասենք, ձևաչափ դժվար է պատկերացնել, ով կարող է զբաղվել եւ առաջընթաց ապահովել։ Բայց խնդիրը նրա մեջ է, որ ուղղակի իրենց մոտեցումներն են հնացած, իրենք փորձում են 91 թվականի վերջերին որդի գրած մոտեցումները կիրառեն Արցախի կարգավորման հարցում, այն ժամանակ, որ 91-ից հետո եղել է պատերազմներ, կարելի ասել, եթե եւ 92-94 թվականի պատերազմը եւ ապրիլյան պատերազմը, տարածաշրջանում մեծ փոփոխություններ են տեղի ունեցել եւ տարածքային առումով եւ ժողովուրդներ են տեղաշարժվել եւ այլ, այսինքն անտեսել նման իրողությունները, նոր իրավիճակը եւ փորձել հին մոտեցումներով կարգավորել այս խնդիրը, դա նոր խնդիրներ է առաջացնում։ Նամանավանդ, որ 2008 թվականից այս կողմ, երբ ճանաչվեց օրինակ Կոսովոյի անկախությունը, թեկուզ ոչ բոլոր ՄԱԿ-ի երկրներն են ճանաչել, Աբխազիայի հարավային Օսետիա, այսինքն նախկին ինքնավարությունները սկսվել են ճանաչվել ի հակառակ նախկին մետրոպոլաների կամքին, այսինքն սա նոր իրողություն է թե միջազգային հարաբերությունների մեջ, թե ընդհանրապես միջազգային իրավունքի մեջ։ Բայց այս ամենը չի կիրառվում Արցախյան դեպքում, որը ինձ թվում է սխալ է, եւ միջազգային անորությունը իդեմս Մինսկի խմբի համանախագահների պետք է կիրառեն այդ նոր մոտեցումները նաեւ մեր հարցում։ Այդ ժամանակ մենք կարող ենք սպասել որևէ արդյունքի։ Առնվազն Ադրբեջանի մոտ կեղծ տպավորություն չի ստեղծի, որ եթե մադրիդյան սկզբունքների մասին խոսենք, այս առաջարկները, որը Մինսկի խումբն առաջարկում, առաջարկներում կա ինչ-որ հույս են ներշնչում, կեղծ հույսեր Ադրբեջանին, թե իրենք կարող են ինչ-որ բան ստանալ կամ ժամանակ կարող են մասնակցել Արցախի վերջնական կարգավորման հարցում եւ այլը։ Եվ սա իրենց, եթե ուզում եք, կարտ բլանշ է տալի նման գործողությունների, որոնք տեղի ունեցան ապրիլ ամսին օրինակ։ Այսինքն խոչընդոտները շատ են եւ կողմերից է դա գալի եւ միջնորդների մոտեցումներից։ Նաեւ իհարկե Արցախի մասնակցությունն է կարեւոր այս ամենում, որովհետեւ Արցախը դերակատար է այս տարածաշրջանում եւ պետք է իր վրա վերցնի իր բաժին պատասխանատվությունը տարածաշրջանի կայունության համար։ Այսինքն այս խոչընդոտները, եթե հաղթարվեն, նոր մենք կարող ենք սպասել որևէ առաջընթացի։ Նշեցիք իր վրա վերցնի այդ բաժին, արդյոք Հայաստանի Հանրապետությունը, մեր իշխանությունները տարիներ շարունակ չեն նսեմացրել հենց Արցախի դերը կարգավորման հարցում, հստակ պահանջներ, հստակ վերջնաժամկետներ գուցե նաև չդնելով Արցախի վերադարձման հետ կապված բանակցությունները սեղանին։ Ինձ թվում է այստեղ ոչ թե վերջնագրերով է կարելի խոսել, այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունները ասում են, որ Ադրբեջանն է դեմ Արցախի վերադարձմանը սեղանի շուրջ Արցախի ներկայացուցիչների եւ բանակցային գործընթացը պահպանելու համար Հայաստանը շարունակում է մասնակցել այդ գործընթացին, բայց ես առիթ ունեցել եմ դրա մասին խոսել, բայց կրկնեմ, որ նաև հայկական ներքին ներուժը օգտագործելով մենք կարող ենք մի իրավիճակ ստեղծել, երբ միջազգային մեր միջնորդները, անգամ Ադրբեջանը, իրենք ստիպված կլինեն հրավիրել Արցախին բանակցային սեղանի շուրջ։ Այն է, որ կան այսպես կոչված առանցքային խնդիրներ կարգավորման եւ այնտեղ կարելի է բաժանում կատարել, այսինքն Հայաստանը, Երևանն ու Ստեփանակերտը կարող են պայմանավորվել, որ այս հարցերը Արցախի իշխանությունների իրավասության ներքո են միայն, մյուս հարցերը համատեղ կամ միայն Հայաստանի եւ այլ, այսինքն եւ Հայաստանը կարող է չքննարկել նման հարցեր, որը Արցախի իրավասության ներքո համարվեն գտնվող, եւ այդ ժամանակ հնարավոր է, որ ստիպած լինեն Արցախին ներգրավել այդ բանակցային գործընթացում, բայց հիմա իհարկե միջնորդները խոսում են, որ ինչ որ փուլում Արցախը պիտի մասնակցի եւ կմասնակցի, բայց իմ մոտ այն տպավորությունն է, որ առանց Արցախի ուզում են ինչ որ հարցեր որոշել,
ունենալ պատրաստ ճյուղապաստաթուղթ, բայց հասկանում են նաև, որ առանց Արցախի հանրապետության կիրառել որոշումները անհնարին է, և այդ կիրառման փուլում կարող է ներգրավեն, որը անընդունելի մոտեցում է, և մեր իշխանությունների և մեր հասարակության մոտեցումը կայանում է նրա մեջ, որ Արցախի պատվիրակները, Արցախի ղեկավարությունը պետք է մասնակցի բոլոր փուլերում, պետք է մասնակցի կարգավորման փիլիսոփայության մեթոդաբանության մշակմանը այդ փուլից մինչև իրագործում, որպես լիիրավ կողմ։ Պարոն Մալյան, այդ ինչ-որ փաստաթուղթը ձեր քիչ առաջ հիշատակած, կարող է անակնկալ կերպով հրամցվի Հայաստանի հասարակությանը? Վերջին շրջանում հաճախ են խոսում փոխզիջումների մասին, և մեր հասարակության մոտ արդեն արմատացած է այն տեսակետը, որ իշխանությունները կուլիսային բանակցություններ են տանում Կազանի փաստաթղթի հիման վրա, մասնարապես Սանկտպետերբուրգյան հանդիպումից առաջ և հետո էլ խոսվում կարգավորման հնարավորության մասին, եթե մինչ այդ խոսվում էր մադրիդյան սկզբունքների մասին, որտեղ գոնե ամրագրված է, որ տարածքների վերադարձման դիմաց կարգավիճակ է տրվում Լեռնային Ղարաբաղին, Կազանով ընդհանրապես անորոշ ապագայի է թողնվում։ Ընդհանրապես ընդունելի տարբերակ է, առայսօր նշեցիք, որ արդեն հնացված են այդ մոտեցումները, և այլն տարածքների վերադարձման դիմաց ազատագրված կարգավիճակի հստակեցում։ Կարծում եմ ընդհանրապես այդ բանակցային տրամաբանությունը պետք է փոխվի։ Ես կրկնեմ, որ այն ժամանակ, երբ փլուզվեց խորհրդային միությունը, Հայաստանը նորանկախ երկիր էր, Արցախն էր նորանկախ երկիր, բայց Հայաստանը արդեն ՄԱԿ-ի անդամակցություն ուներ, և ԵԱՀԿ-ը այն ժամանակ ԵԱՀԿ-ի անդամ էր, և այն ժամանակվա այսպես ասած նաև հետխորհրդային այդ իներցիան կար, և այլ որոշ մոտեցումներ այն ժամանակ, որոնք ընդունելի էին մինչև պատերազմը, հիմա արդեն չի կարելի կիրառել, պետք է հասկանանք, որ իրողություն է փոխվել, և շատ լուրջ բաներ է փոխվել, հազարավոր մարդիկ են զոհվել, և այլ, և այլ, այսինքն մենք պետք է կարողանանք հիմա, և ապրիլյան պատերազմը այդ առիթը մեզ տվել է, մենք պետք է փորձենք փոխել այդ բանակցային տրամաբանությունը, որովհետև այդ տրամաբանությունը չի բերում խաղաղության, և նաև նույն մադրիդյան սկզբունքները լինի, թե Կազանյան փաստաթուղթը լինի, այս ամենը նույն տրամաբանության մեջ են, և այդ տրամաբանությունը բերում է ոչ թե խաղաղության, այլ բերում է պատերազմական իրավիճակներին, և հիմա խոսել որևէ զիջման կամ փոզիջման մասին անիմաստ է, Արցախում անընդունելի են համարում, հատկապես հիմա, որովհետև եթե տարածքների մասին խոսել ունենք, որևէ անգամ փոքր տարածքի զիջման դեպքում կամ Ադրբեջանին հազման դեպքում մի խոշոր համակարգ է քանդվում, այսինքն անվտանգության համակարգի մասին է խոսում, այդ պատմական ուրիշ խնդիրները անգամ եթե մի կողմ դնենք և խոսենք միայն անվտանգության տեսակետից, դա անընդունելի է, և մենք կարծում ենք, որ պետք է մենք այդ ունեցած, ստեղծած տարիներով ստեղծած համակարգը ոչ թե քանդենք կամ փոխենք ինչ-որ վիրտուալ գարանտիաների, հա, ինչ-որ խոստումների կամ միջանկյալ ինչ-որ կարգավիճակների, որ անիմաստ խոսակցություն է, այլ պետք է այդ համակարգը մենք ուժեղացնենք, արդիականացնենք, և այդ աշխատանքները ապրիլից հետո ավելի մեծ թափով հիմա տեղի են ունենում, և առիթ եմ ունեցել մի երկու շաբաթ առաջ այցելել առաջնագիծ, մի խումբ Հայաստանի Հանրապետությունից, մի խումբ հասարակական և քաղաքական գործիչների հետ, և այնտեղ շատ մեծ ծավալի աշխատանքներ են գնում, և դա ճիշտ ուղղությամբ է շարժվում մեր բանակը, մեր իշխանությունը, որտեղ մենք ամրապնդում ենք մեր անվտանգությունը, և զուգահեռ պետք է նաև քաղաքական դիվանագիտական աշխատանք գնա, այդ նաև միջազգային ճանաչման մասին խոսեցինք, որը ոչ թե կփոխարինի եղածը ինչ-որ վիրտուալ բանի հետ, իրական բանը, այլ մեր անվտանգության համակարգը, որը պահպանում է և պաշտպանում հիմնական զինված ուժերի կողմից, սրան պետք է մենք ավելացնենք նաև նոր գործոններ, և քաղաքական և դիվանագիտական միջոցներով մենք կարողանանք նաև ապահովել և ամրապնդել մեր անվտանգությունը։
Այսինքն այս ուղղությամբ մենք պետք է շարժվենք։ Պարոն Մալյան, եւ ամփոփելով, քանի որ դիվանագիտությունից խոսեցիք եւ ապրիլին տեղի ունեցածից հետո մենք արդյոք դիվանագիտական նաեւ վերանայումներ չպետք է անենք մեր դաշնակցային հարաբերություններում Ռուսաստանի հետ, երբ հայտնի դարձավ, որ զինատեսակների մեծ մասը հակառակորդը ձեռք է բերում Ռուսաստանից, մեզ միջև այսօր նույնիսկ մեր վարկով գնաց զինատեսակները տեղ չեն հասնում, անհայտ տեխնիկական են նշվում պատճառները, բայց հասկանալի է, որ կա նաեւ քաղաքականություն այս առումով։ Ուստի հնարավորինս վերանայել Ռուսաստանի հետ հարաբերությունները, կա արդյոք նման անհրաժեշտություն։ Ինձ թվում է այս ապրիլին, ոչ թե ապրիլին է պարզ դարձել, որ Ադրբեջանը ինչ-որ զենք է գնել Ռուսաստանից, դրա մասին հայտնի էր և մի երկու անգամ կարծեմ Հայաստանի Հանրապետության նախագահը որտեղ հայտնել էր, որովհետև նաև կար հասարակության մեջ այդ խոսակցությունները կային, որ դաշնակիցը չպիտի նման կերպ վարվի և զինի թշնամուն և այլն, այսինքն այս առումով արդարացված էր այն դժգոհությունը, որ կար և կա հասարակության մեջ և իշխանություններն են արձագանքել այդ ամենն և այլն։ Հիմա խնդիրը նաև նրա մեջ է, որ եթե Ռուսաստանը չի մատակարարելու, ով պետք է մատակարարի, այստեղ էլ է խնդիր, որովհետև այդ վարկի մասին եթե խոսում ենք, մենք հասկանում ենք, որ դա ապրանքային վարկ է, չէ, ձևակերպում է և իրենք տրամադրում են այդ զինատեսակների Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, այսինքն քանի որ այլընտրանք կարծես թե չկա կամ եթե կա չի երևում, այդքան էլ ճիշտ չի միանգամից խզել բոլոր հարաբերությունները և նաև վտանգի տակ դնել պաշտպանությունը, թե Հայաստանի, թե Արցախի Հանրապետության, այստեղ շատ զգուշորեն պետք է մոտենանք, հետո պետք է հասկանանք նաև, որ այդ վարկի հետ կապված էլ որոշ հարցեր կան, ես նաև շփումներ ունեմ ռուսական փորձագետների հետ, այնտեղ էլ հարցեր կան, ամեն ինչ չէ, որ չի կարելի ամեն ինչ բարդել Մոսկվայի վրա, մենք էլ անելիքներ ունենք, մենք էլ բաստողումներ ունենք, որ այս վիճակն է ստեղծում և պետք է աշխատենք այդ ուղղությամբ և այս ամենից խոսում ենք դասերի մասին, դասեր պետք է քաղենք և ավելի ուժեղ պետք է դուրս գանք այս վիճակից։